Շնորհակալություն, պարոն նախարար։ Հաջորդ հարցի համար 24 News, Հասմիկ Սարգսյան։ Պարոն նախարար, անցած տարի պարզ դարձավ, որ ձեր նկատմամբ քրեական վարույթ էր նախաձեռնվել, նշվում էր, որ ապօրինի ձեռնարկատիրական գործունեություն ծավալելու համար է վարույթը նախաձեռնվել։ Կխնդրեմ, դուք ասեք, այդ վարույթի շրջանակներում հարցաքննվել եք, թե ոչ, որևէ կարգավիճակ ունեք, թե ոչ, եւ ինչ տեղեկություններ ունեք, որ փուլում է հիմա այդ քրեական վարույթը։ Եւ երկրորդ հարցը՝ քաղաքացիների պարտադիր եկամուտների հայտարագրման նախագծին է վերաբերում, հաշվի առնելով, որ շատերը դա որակեցին, որ հետքայլ եղավ, այդքան էլ պարտադիր չէր ու քաղաքացիները այնուամենայնիվ ստիպված չեղան մուտք գործել համակարգ, իրենց եկամուտները հայտարարագրել։ Նշվում էր նաև, որ դա արվում է կոռուպցիան վերահսկելու շրջանակներում։ Ինչ պատկեր ունենք այստեղ եւ արդյոք խոսվում էր, որ թոշակառուները արդեն այս տարվանից եւս իրենց եկամուտները կհայտարարագրեն, եւ այդտեղ ինչ պատկեր ունենք, արդյոք 2026 թվականից թոշակառուների եկամուտները եւս կհայտարարագրվի։ Շնորհակալություն։ Այդ քրեական գործի շրջանակներում երեկ չի, առաջ օրն եմ ես հարցաքննվել։ Ու չգիտեմ, որ ասում եք ապօրինի ձեռնարկատիրություն, ինչի նկատի ունեք, որովհետև ես ձեռնարկատիրությամբ չեմ զբաղվել այն պահից սկսած, երբ որ ես դարձել եմ պետական պաշտոնյա, այսինքն դրանից առաջ որոշակի նախաձեռնություններ եղել են։ Ինչ վերաբերվում է հայտարարագրման համակարգին, նու տարբեր գնահատականներ կան, մարդիկ, ովքեր պայքարում էին դրա դեմ, իրանք ասեցին, որ մենք հետքայլ արեցինք։ Ես չեմ ուզում մեկնաբանեմ դա հետքայլ ա, թե հետքայլ չի, եթե ինչ-որ մեկը լավ ա զգում իրան, որ ասի, որ մենք հետքայլ ենք արել, թող այդպես մտածի։ Իրականությունը նա է, որ մենք մի հատ նոր բարդ համակարգ ենք դնում, այդ բարդ համակարգը, որը նաև ենթադրում է որոշակի վարքագծի ձևավորում կամ փոփոխություն հանրության բոլոր անդամների մոտ, դա միանգամից տեղի չի ունենում, դա տարիների աշխատանք է, եւ մենք չենք ակնկալում, որ մենք մեկ տարում իդեալական համակարգ պետք է ներդնեինք։ Մենք որոշում կայացրեցինք, որ մենք գտանք, որ այս պայմաններում մարդկանց պարտադիր ստիպելը, որպեսզի իրանք մտնեն հայտարարագիրը հաստատեն, որովհետև մենք տեսանք, որ հայտարարատուների մեծ մասը ոչ մի նոր բան այդ հայտարարագրի մեջ չի գրում, եւ ինքը ուղղակի հաստատում է այն, ինչ որ մենք նախալրացրել ենք իրենց փոխարեն։ Կարծում եմ, քաղաքականությունը հետագայում պետք է լինի այնպիսին, որ մենք թվային գործիքների կատարելագործման միջոցով պետք է այդ նախալրացման պրոցեսը ավելի ամբողջական դարձնենք, այսինքն տեղեկություն ստանանք տարբեր եկամուտների մասին, նախալրացնենք այդ եկամուտները մեր քաղաքացիների համար եւ իրանք դա հաստատեն։ Եթե իրանք չեն հաստատում, դա համարվում է ընդունված, բայց լավ է, կարծում եմ, որ մշակութային իմաստով մենք նաև ուզում ենք, որ մարդիկ մտնեն, այդ հայտարարագիրը տեսնեն, որպեսզի իրանք տեսնեն, եթե նույնիսկ իրանք ստացել են եկամուտներ, որոնց համար իրանք արդեն հարկերը վճարել են եւ նոր բան չունեն վճարելու, իրանք տեսնեն, թե ինչքան հարկ են իրանք վճարում, ինչքան հարկ են իրանք վճարել։ Եւ բնականաբար կան խրախուսման մեթոդներ, որը ոչ միայն այսպես հայտարարագիրը լրացնելու խրախուսում է, այլ նաև մեր ծախսային քաղաքականության գործիք է, որովհետև տեսեք, օրինակ մենք ունենք կրթության ծախսերի փոխհատուցման այսպիսի մեխանիզմ, չէ, սոցիալական կրեդիտներ կոչվող։ Մենք կարող ենք այդ ծախսը անել ինքներս ԿԳՄՍ բյուջեով կամ կրթության ոլորտին հավելյալ միջոցներ ծախսել, բայց մենք ուզում ենք, կարծում ենք, որ այդ ծախսերի մի մասը մարդիկ իրենք կարող են ընտրել, թե ինչպեսի, որտեվ ի վերջո կրթության, գիտության կամ կրթությանը ուղղվող ծախսերը էլի մարդկանց համար են այդ ծախսերը իրականացվում, իրանց ծախսերն են արվում, եւ այդ ծախսերի մի մասը իրականացվում է մարդկանց կողմից, իրանք են ընտրում, թե ինչ կրթություն են ուզում ստանան, եւ դրա համար էի ասում, որ այս սոցիալական կրեդիտների մեխանիզմը պետք է ավելի կատարելագործենք, պետք է ավելի մոտիվացնենք մարդկանց, որ այդ հայտարարագիրը լրացնելը բերում է որոշակի նաև նյութական օգուտների, որոշակի ծախսերի փոխհատուցման, որը նաև համահունչ կլինի մեր ծախսային քաղաքականությունների հետ, եւ ժամանակի ընթացքում ես կարծում եմ, որ սա կդառնա մեր առօրյայի մի մաս։ Մյուս մասին ձեր հարցի պատասխանելով, այո, բոլորը հայտարարագիր պետք է լրացնեն 25 թվականի համար, բայց այստեղ էլ այս ձևը, որով մենք ներդրել ենք, ըստ էության պարզ է, որ թոշակառուների մի զգալի մասը ոչ մի նոր բան չունի ասելու, որովհետև այլ եկամուտներ չի ստանում, կամ եթե աշխատում է, այդ տեղեկությունն էլ մենք արդեն ունենք ՊԵԿ-ից, եւ դրա համար հավելյալ բեռ չստեղծելու համար մենք իրենց ըստ էության ազատել ենք այս պրոցեսից, բայց իհարկե կոչ ենք անում բոլորին, որպեսզի իրանք մտնեն, իրանց հայտարարագիրը տեսնեն, տեսնեն թե ինչքան ընդհանուր եկամուտներ են իրանք ստացել, եւ եթե ստացել են հավելյալ եկամուտներ, բնականաբար հայտարարագրեն դրա մասին։ Վկայի։ Շնորհակալություն, պարոն նախարար։ Հաջորդ հարցի համար։ Շնորհակալություն։ 5-րդ ալիք Էդգար Ղուշչյան։ Պարոն Հովհաննիսյան, գործընկեր